Արփիմեդիան և Սպարողների ազգային ասոցիացիան ներկայացնում են։ Քրիստոս Հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, բարև ձեզ։ Այսօր նշվում է հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկը, Հիսուսի հրաշափառ հարության տոնը։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է նաև զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առաստված։ Հիսուսի խաչելությունից և մահից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինն իջեցրին խաչից և դրեցին վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ Երեք օր հետո, կիրակի առավոտյան, յուղաբեր կանայք գնացին գերեզման, անուշաբույր յուղերով օծելու Քրիստոսի մարմինը։ Սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը թափուր։ Հարության լուրը կանայք ավետեցին առաքյալներին, և հարությունը դարձավ քրիստոնեական վարդապետության և հավատքի հիմքը։ Սուրբ հարության տոնի նախընթաց երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի սուրբ պատարակ, որով սկսվում են զատկական տոնակատարությունները։ Առավոտյան եկեղեցիներում կատարվում են ժամերգություն, անդաստանի արարողություն, ապա մատուցվում է տոնական սուրբ պատարակ։ Ներկայացնեմ մեր հյուրին, Տեր Շահե Քահանա Հայրապետյան, օրհնեցեք։ Հաստատություն ողջունում ձեզ։ Հայ առաքելական եկեղեցին ունի 5 տաղավար տոն։ Ինչու է տոնը կոչվում տաղավար։ Տաղավարը հարած տոն, այդպես է կոչվել հրյաների մոտ, հին հրյաների մոտ, կապված հոգեգալուստի հետ։ Այսինքն հոգեգալուստը եղավ տաղավար հարած տոն, տոնը ի՞նչ տոն էր դա, երբ արաբական անապատներում արդեն դուրս են եկել գերությունից Եգիպտոսի և արաբական անապատներում տաղավար խփեցին։ Եվ դա իրենց ազատագրության օրն էր, կարծես թե։ Եվ քրիստոնեական մեջ ազատագրության նաև տոներ առանձնացան, դա Սուրբ Ծննդյան տոնն է, դա հարության տոնն է, մարդավարի տոնն է, Աստվածածնի վերափոխման տոնն է և խաչ վերացի, ինչպես ժողովուրդն է ասում, Սրբ Խեչի կամ Սուրբ Խաչի տոնն է։ Եվ այդ տոները մեր ազատագրման օրերն են, որտեղ Քրիստոսի ծնունդով սկիզբ դրվեց մարդկության փրկությանը, այսինքն Աստված մարդացավ, թանձրացավ, եկավ աշխարհ, և հրեշտակները եկան հովիվներին, ասացին, փառքի բարձունս Աստծո, այսինքն ավետիս տվեցին մարդկությանը, որ արդեն հաշտություն եղավ Աստծո և մարդկության միջև։ Հարության տոնը դա, որի մասին երկար կխոսենք, դա արդեն Քրիստոսի ճշմարիտ աստվածության հաստատման տոնն էր և իր հաղթանակի տոնն էր, որ ինքը մահը կործանեց իր հարությամբ։ Վարդավարի տոնը դա, թե ինչպիսին էր մարդը դրախտում և Քրիստոս ինչպես մարդուն վերադարձրեց դրախտ կամ երկնքի արքայություն, որովհետև ինքը պայծառացավ լեռան վրա և աշակերտները այդ անուշությունից շշմեցին, մենք հիշում ենք Պետրոս առաքյալի խոսքը, թե Տեր, երեք տաղավարներ խփենք այստեղ ու մնանք և այլն։ Թե ինչպիսին էր Ադամը դրախտում, այդ լուսափայլության մեջ էր։ Աստվածածնի վերափոխման տոնը, որովհետև մարդկության համար Հիսուս հարություն առավ, բայց մարդկության համար կարծես տեղ բացվեց, որ մարդիկ նույնպես կարող են գնալ դեպի երկինք, և Աստվածածինը այն տաղավարն էր, այն որովայնն էր, որտեղ Աստված հաճելի դարձավ, որ ինքը ծնվի հենց այդ որովայնից։ Խաչ վերած, դա խաչի հաղթանակի տոնում է, ճիշտ է, կապված է դարերի ընթացքում, 7-րդ դարում կապված, ինչպես խոսով 2-րդ արքան Պարսից գերավարած գրավելով Երուսաղեմը, նաև Սուրբ Խաչը տարավ քրիստոնյաների ամենամեծ գանձը, և ճանապարհին այնքան հրաշներ եղան, որ տարավ տեղադրեց իր գանձատանը, որովհետև հարգեց, պատվեց, որովհետև հրաշագործություններ էին լինում, և իհարկե հայ գնդերի միջոցով մժեշգնունու ուղեկցությամբ Հերակլ կայսրը ունած կարողացան հետ բերել ընկերված, և Խաչը անցավ ամբողջ հայոց աշխարհով և հանգրվանեց Բյուզանդիայում, հետո բաշխվեց ամբողջ
քրիստոնյա ազգերի մեջ, այսինքն նկատի ունեմ առաքելական հիմք ունեցող ազգերի մեջ։ Ահա 5 տաղավար տոները, որ գողացան ներկայացնել։ Ինչպես է պետք նշել զատկի տոնը։ Մեր ընտանիքներում այս տոնը կարծես թե սկսվում եւ ավարտվում է զատկական հյուրասիրությամբ։ Եթե ինձ հարցնեք, ինչպես են դիմավորում կամ ինչպես են անցկացնում զատկի տոնը հենց սկսում է, կարծում եմ, որ բում բարեկենդանից, այսինքն չսկսված մեծ պակ։ Այսինքն այդ 49 օրերի պահոց շրջանը հենց դիմավորումն է զատիկին։ Որտեղ ես պատրաստվում եմ դեր գալու դեպքես։ Եվ իսկ մենք գիտենք, որ վերջին շաբաթը, պահոց վերջին շաբաթը, որ կոչվում է ավակ շաբաթ, սկսում է ծաղկազարդով, թե ինչպես Հիսուս, կարծես հաղթանակած մի թագավոր մտնում է Երուսաղեմ ոսկե դռներով, դարպասներով և ժողովրդին իրեն դիմավորում է և արմավերինների ճյուղերով և իրենց հանդերձներն էին անում, բռում էին, մանուկները գոռում էին Օֆսանայի, բարձրուց դավթի որդուն փառաբանելով, և դա իհարկե իր նախապատմությունը ուներ, որովհետև դրանից մի օր առաջ Քրիստոս հարություն էր տվել 4-օրյա մեռելին, Ղազարոսին, և ժողովուրդը գիտեր այդ բանը, և իրենք համոզված էին, որ իրենք ողջունում են Քրիստոսին, որ եկել է, մարմնացել է, և իհարկե այստեղ մենք տեսնում ենք արդեն հրեա քահանայապետների և փարիսեցիների մոլեգնումը, նաև թե սաստիր այս մանուկներին, որ լռեն, և նա ասաց, որ եթե նրանք լռեն, քարերը կաղաղակեն։ Եվ երբ մենք գնանք Երուսաղեմ, այնտեղ Սուրբ հրեշտակապետած հայոց եկեղեցին կա, Սրբ Հոսակոբյանց համալիրից ներս, որտեղ անկյուն քարերից մեկը կարծես բերանը բացված մի քար է, և դա կոչվում է Օֆսանայի քար, այսինքն այդ քարը աղաղակել է, որը դրվել է եկեղեցու ռմպատի որպես անկյունաքար։ Եվ ավակ շաբաթը իհարկե թզենու չորացումն է, դա երկու շաբաթին է, նաև 10 գույսերի առակը, որը խոսում է ավակ 3 շաբաթի օրը, 4 շաբաթի օրը սովորաբար դա նշվում է որպես արծաթսիրությամբ, այդպես է կոչվում շարականը, որը ցույց է տալիս, թե ինչպես Հուդան 30 արծաթը վերցնում է մատնելու համար Քրիստոսին, 5 շաբաթի օրը երեկոյան արդեն սկսում է խավարման գիշերը, որովհետև Քրիստոս մատնվում է հրեաների ձեռքը, սկսում են դատաստանները և Աննա և Կայափա և Պիլատոս և այն այս ամբողջ շարքն է, Քրիստոսի չարչարանքների գիշերն է, և ավակ ուրբաթ օրը խաչվում է Քրիստոս, ավակ ուրբաթ երեկոյան թաղվում է Քրիստոս, ավակ շաբաթը արդեն երեկոյան մենք ճրագալույցի պատարագն ենք անում և հայտարարում ենք ողջ մարդկությանը Քրիստոս հարյավ իմեռելոց։ Եվ տուն գնալով մենք արդեն այդ ասած հասնում ենք սեղանին, որտեղ դրված է այնպիսի կերակուրներ, որ չվնասի մարդուն, թեթև կերակուրներ են, դրանք բանջարն է, դա ձուկիկն է, դա հավքիթն է, ներկված իհարկե Քրիստոսի արյունով կարմիրություն, և ավետիս են տալիս մեկը մյուսին հավության։ Արդյոք շատ չենք հեռացել տոնի բուն խորհրդից։ Գիտեք, մարդկությունը սովորաբար, որ նայում ենք իր պատմական ընթացքից, միշտ հեռանում է Աստծուց, բայց Աստված չի հեռանում մարդուց, հետաքրքիր բան է դա, որովհետև եթե գանք նախապայմանին, թե ինչու է դա այդպես, ինքը տեսնենք, որ ծնդոց գրքում գրվում է, որ իր պատկերով, իր նմանությամբ ստեղծեց մարդուն, այսինքն Աստված միշտ իր պատկերի, իր նմանության հավատարիմն է, մենք է, որ հավատարիմ չենք մեր ծնովին, ամբողջ խնդիրը սա է։ Պահպանվել է որևէ գրավոր վկայություն, թե ինչպես են զատիկը նշել հնում, մասնավորապես աշխարհիկ բնակչության շրջանում։ Հետաքրքիր է, որ առաջի գրավոր տեղեկությունը, որ գրի է առնվել որպես վարքագրական առումով, դա կապված է Կլոդիոս կամ Կլոդիոս կայսեր հետ, որը գիտեք եռապետներից մեկն էր, Հռոմի կայսրերից մեկն էր, և
երբ Մարիամ Մագդալինացին որպես քրիստոնյա քարոզում էր եւ այլն եւ այլն եւ տանում են Կայսեր մոտ, ասում են ինչ ես քարոզում, գրպանից հանում է ներկվածություն, ասում է Քրիստոս հարյավի մերելոց, ահա սա է քարոզում, Քրիստոսի հարությունը սկիզբ եղավ քրիստոնեության տարածման, այսինքն շատ կարևոր հանգամանք է քրիստոնեության տարածման համար։ Ընդունված է, որ պասը պահվում է հոգևոր եւ մարմնական մեղքերից մաքրագործվելու համար, բայց չէ՞ որ այս մեղքերից մենք պետք է հեռու լինենք ողջ տարվա ընթացքում։ Ինչ լավ բան եք ասում, որ հեռու լինենք, շատ լավ բան եք ասում, բայց եկեք սենց անենք, մենք եւ կենցաղում ենք լինում, մենք ունենք հարևան, մենք ունենք ջիտեմ ընտանեկան հարաբերություններ եւ այլն, այսպես թե այնպես մեր միտքը ասենք մեկ կարող է բար կանա, մեկ ուրախանա, մեկ չգիտեմ ցանկանա զվարճանալ եւ այլն եւ այլն, այսինքն միտքը, հոգին ու մարմինը այդ երեք որ մարդու հատկությունն է, գոյն է, այդ երեք հանգամանքները պետք է հաշ լինեն իրար հետ, որպեսզի մարդը կարողանա հեռու մնալ մերքերից, այսինքն մենք բախվում ենք մեր ներքին իրականությանը եւ դրա համար հաճախ մենք տեսնում ենք, ասենք առաջի դարերում, թե ինչպես այդ մենակեացություն, ճգնավորություն սկսեցին, ինչու, որովհետև մարդիկ հեռանում էին հասարակությունից, որպեսզի իրենք ինքնամփոփ լինեին, որպեսզի զգան, տեսնեն ինչ բան է մարդը, իրականում ինքը ով է, ինքը կհաղթի արդյոք ինքը իրեն, թե չէ, ամբողջ հետևի սրա մեջ։ Այս 48 օրը կարող է ամբողջովին մաքրագործել, եթե տարվա ընթացքում մեղմ ասած անձը այնքան էլ բարեպաշտ չի եղել։ Գիտեք ինչ, Աստծո գործերը զարմանալի, Աստված կարող է մի վարկյանում թողություն տա, օրինակ ասենք, հենց ասենք հիմա Զատիկն է, 2 օր առաջ ուրբաթորը, երբ խաչելությունն էր, երկու ավազակներ Քրիստոսի կողքին էին եւ աջ կողմի ավազակը պարզ ասած թողություն ինձ քո դրախտում հիշիր եւ այլն, ասում է հենց հիմա հետս կնես դրախտում, այսինքն Աստծո գործերը անքննելի են, ասես այդպես ժամկետ չկա, էլի գիտեք այսօր եկեք մեղջը գործենք, վաղը գործենք, ինձ սիրտ մարդ, Աստված հարաբերությունը շատ զարմանալի է։ Որն է զատկական ուտեստների խորուրդ այնտեղ, փլավ, հավկիտ, ձուկ, կանաչեղեն եւ այլն։ Գիտեք ինչ, նույնիսկ ասենք փլավի մեջ փորձում են, ասենք այդ որ չիրեն խառնում եւ այլն, չամիջ եւ այլն, փորձում են անգամ մեկնություն տալ, որ գիտեք ինչ, այդ քաղցր նյութերը դա քրիստոնյաներն են, մնացածը աշխարհիկն են, բայց դա թողնենք դա ազգագրագետներին, այնքան ազգագրագետները թող խոսեն, բայց ձկան գոյությունը, օրինակ ձուկը ինքը գիտեք հունարենում կոչվում է իխտիոս եւ ի եւ x տարերը Հիսուս Քրիստոս կարծես նմանություններ եւ դրա համար առաջի դարի քրիստոնյաները երբ հանդիպում էին իրար եւ զրուցում էին որևէ երևույթի մասին, հանկարծ կարող ավազի վրա նստած նկարային ձուկ ու իրենք հասկանային որ քրիստոնյայի հետ գործ ունեն։ Այսպես։ Իսկ հնարավոր է նշել Զատիկը ընդհանրապես առանց սննդի, անգամ առանց եկեղեցի այցելելու։ Բարդ հարց է, որովհետեւ այլապես որտեղ հանդիպել տիրոջը, եթե ոչ չգնանք եկեղեցի, որտեղ հանդիպենք։ Եթե օրինակ անձը ունի ֆիզիկական խնդիրներ եւ չի կարող դառնալ։ Ձերուն ուրուն քահանան կարող է գալ։ Քահանային պետք է անջեն, քահանան գնա գոնե հաղորդություն տա մարդուն, եթե 49 օրը պահել է մարդը, աննպատակ է, եթե Քրիստոսի մարմնի հայրան ճաշակում չունի, այսինքն բարձ խոսում է Հիսուս, թե ով ուտի իմ անձը եւ իմ մարմնը խմի, նա հավիտենական կյանք կունենա, այսինքն մենք ուրեմն հանչի ինքիշ նիհարելու համար բայցին պատը ասում է, այսինքն դա դիետա կլինի, ոչ թե Քրիստոսի հանդիպում նպատակը գորում է։ Հավկիթը շատ հաճախ կարող է ալերգիա առաջացնել, սակայն զատկական հավկիթը ուտում են գրեթե բոլորը եւ ոչ մի խնդիր չեն ունենում, անգամ ալերգիկները։ Ինչով է սա բացատրվում։ Գուցե դա մեր տատենական այդ տորոնի արմատի կամ չգիտեմ սոխի կեղևի մեջ պետք է որոնել, բայց դե հետո ավանդությունը, զորությունը, հարության խորհուրդը, այս ամենը օգնական է մարդուն, ինքը Քրիստոս մեր օգնականն է եւ պատական չէ որ Գրիգոր Տաթևացին իր մի քարոզներից մեկում ասում է դիեզերք ինքը հավքիթի նման է,
եւ ասում է արտակին այդ կեղևը դեզերքն է ներսի ասենք այդ թաղանթը որ կա դա ասում է բանը երկինքն է ընջրային մասը սպիտակուցը որ կա դա օթի տարածքն է եւ մեջտեղում ոսկե գունդը այսինքն այդ դեպնուցը որ կա դա երկիրն է եւ երբ ներկում են կարմիր գույնով հավքիթը դա Քրիստոսի արյան խորհուրդը ունի որ ամբողջ եզերքը բրկվեց որտեւ նայեք մարամասն վերցնենք ուղղակի ինչու Քրիստոս եկավ ու մարնացա որտեւ Ադամը երբ մեղքը գործեց Աստծո կողմից երբ նզովքը հնչեց ասաց քո պատճառով անիծյալ լինի երկիրը ահա Քրիստոս եկավ եւ այդ փրկությունը տեղ ունեցավ ամբողջ եզերքի փրկությունը տեղ ունեցավ նա այլապես ունակ ասենք խոսեցինք տաղավարտոների մասին աբսուրդ է ինչ ենք մենք խաղողորնում խաղողը իհարկե դա այն նյութն է որով գինին է որ Քրիստոսի արյունն է դառնում պատարագի ժամանակ բայց Քրիստոսով ամեն ինչ մաքրվեց ամեն ինչ մաքրվեց օրինակ ասենք մեռոն է օրհնում կաթողիկոսը ձեթը օրհնում է ջուրը օրհնվում է իր մկրտության ժամանակ եւ մեռոնը լցվում է մեջը ու բաշխում ժողովրդին հունվարի 6-ին Քրիստոսի ծննդյան ժամանակ ահա այսինքն բոլոր տարերքները անգամ մասնակցեցին Քրիստոսի հարությանը իսկ որտեղից է գալիս հավքիթներով իրար հետ մրցելու սովորությունը սիրուն սովորություն է ասում շատ լավ սովորություն է եւ հավանական է դա հնագույն սովորություն պետք է լինի որ ասենք դաթար չխփեն ասենք սեղանին կամ ասենք քարին եւ այլն այլ որսեն մարդիկ հավքիթի ուժը որոշեն ժողովրդական սովորությունը միանշանակ Մեզանում ընդունված է նաև հավքիթը թողնել առանց ներկելու բնական գույնով, եթե այդ տարի հարազատներից մեկը կամ ընտանիքի անդամներից որևէ մեկը մահացել է։ Գիտեք ինչ, ես հաճախ եմ լինում այդ հարցը, բայց ներողություն պիտի խնդրեմ ժողովրդից, որ դա տոնածառի խաղալիք չի կամ չգիտեմ ինչ որ, ասենք, միջոցառում չի։ Դա փրկագործություն է։ Քրիստոս իր արյունը թափեց ոչ միայն մեր ապրողներիս համար, այլև հանդերձյալ կյանքի համար։ Նա հենց Պետրոս առաքյալը իր թղթում գրում է, որ ինքը իջավ դժոխքը հավիրեց եւ հոգիներին փրկեց։ Առաջին, եթե մանրանկարները նայենք, Ադամն ու Եվան առաջին ունեն սպասում Քրիստոսի գալուստյանը, երբ դժոխքի դռները իր ոտքի հետ ջարդված է, մանրանկարը հայտնի կա դժոխքի ավերումը եւ այդ ճանապարհին մտածել, որ ջեցյալ ունեմ չներկեմ հավքիթը ախր մյուս օրն էլ մեռելուցը համաձայն ես այսինքն Քրիստոսի հարությունը դա եւ այս կյանքի եւ հանդերձյալի եւ հավիտենականի եւ սկզբի ամեն ինչի ոնց ասեմ ոնց երիցի լույս հենց Քրիստոս լույսն էր ես եմ լույսը աշխարհի այսինքն այս ճանապարհին մտածել այսինքն գիտեք ինչ աշխարհի միտքը խանգարում է մարդուն օրինակ ասենք սկզբնական շրջանում երբ եկան աղանները մենք տեսանք որ աղանդավորները ասենք չեն ներկում իրենց մազերը չգիտեն ինչ եղունները չեն խնամում ինչպես մնույն իբրև թե բնական վիճակի մեջ հետո երբ բարենպաստ պայմանները ստեղծվեցին էլ կապուտ էլ կանաչ էլ չգիտեմ ինչ էս հասկանա այսինքն կեղծիկը բացահայտվեց Իսկ սա Քրիստոսի ճշմարտություն, հավիտենական ճշմարտություն է։ Մենք պետք է հավատարիմ մնանք Քրիստոսին։ Իդեպ խոսեցիք գույների մասին, այսպիսի հարցը վերջերս բավականին շատ են սեղանները զարդարում գունագեղ հավքիցներով։ Ինչ է սա տուրք նորաձևությունը։ Ես կարծում եմ, որ հա, լավ մտածեցիք, որովհետև ավանդական մեր քրիստոնեական, չգիտեմ, որ դառնել վերցնեն կարմիր է ներկված հավքիթը։ Քրիստոսի արյան։ Ինչու է կարևոր պահել պահքը եւ որքանով է մեղադրելի դրանից հրաժարվելը։ Ուրեմն մենք ստիպված պիտի գնանք հռոմեացիների ուղված թուղթը Պողոս առաքյալի, որ նայենք թե ինչպես առաջի դարերում ինքը Պողոս առաքյալը ինքաներ Քրիստոս ինքը տեսավ, Քրիստոս իրան բուրացրեց Անանիա Առաքյալը բացեց իր աչքերը եւ ինքը բացահայտ զրույց ունեցավ Քրիստոսի հետ հարությունից հետո։ Եվ
այդ ճանապարհին ինքը ինքան զորացած էր, որ նույնիսկ ասենք արտահայտությունն ունի, ասեմ, որին եղբայրը չգայթակվի, միս էլ չեմ ուտելու։ Բայց եթե ինքը եզրակացություն ունի, ասում է, հիշեք, ասում է, կերակուրը չէ, որ մեզ կանգնեցնելու է տիրոջ առաջ, այսինքն այնքան շատ էին հրեական սովորությունները, կեղծիքները, հասկանալի է, որ Քրիստոսը հիշում է, մի առիթով ասում, վայ ձեզ փարիսեցիներ, երկարացնում եք աղոթքը, չգիտեմ ինչ եք անում եւ այլն, ձեր քաղցները երկարացնում եք, որտեղ կեղծիքը ամբողջը, եւ ուրեմն այս ճանապարհին մենք մնում ենք անկեղծության գոտու մեջ։ Ուրեմն Քրիստոս, Պողոս առաքյալ եւ այն իրականությունը, որ դուք ներկայացրեք, պետք է ընկնի իր տեղը։ Եվ այստեղ մարդը ենթադրենք շաքարով հիվանդ է։ Մենք երբեք Քրիստոս, եթե տեսնենք, հրաշներ էր անում, բայց երբեք չկանգնեց, ասես, բժիշկներ, դուք մի բժշկեք, որովհետեւ ես եկել եմ բժշկելու։ Ոչ մի մասնագիտության չկպա, ոչ մի։ Նույնիսկ Մաքսավորին վերցրեց, դարձրեց առաքյալ, այսինքն ամենավատ մասնագիտությունը, որ համարվում էր հրեաների մոտ ամենամեղսալից, ինքը դարձավ Մատթեոս ավետարանի, չէ, հենց ինքը Ղևին էր, որը Մաքսավոր էր, որին հրավիրեց, առաքյալ դարձրեց։ Ուրեմն մենք Քրիստոսին հասկանալու համար պետք է ուսումնասենք ամբողջ մարդկության պատմությունը, որպեսզի հասկանանք, թե մարդկությունը ինչպես էր դիմավորում Քրիստոս, կամ պատրաստ էր արդյոք։ Հա, այսինքն եկեղեցու առջև հավասարեն եւ պահող եւ չպահողը։ Գիտեք, Աստված նայում է մեր սրտերին, ժամկետ չկա։ Եթե մարդը զինվորական ծառայության մեջ է, ու ինքը պետք է այն կերակուրը ուտի, որ ինքը դիմանա այդ զինվորական ծառայությանը, նրան լծել պահքի, դա նշանակում է, որ մեր հայրենիքը անպաշտպան մնա։ Այսինքն, որտեղ է մեր ճշմարտությունը այդ դեպքում։ Ավելի լավ չէ, որ մարդը իր տեղում լինի, իր հայրենիքը պաշտպանված լինի։ Կա կարծիք, որ պետք է զատկի տոնին այցելել ննջեցյալներին, կան տարակարծիքություններ, կա ինչ-որ կարգ, որը պետք է պահվի։ Գիտեք, ես հենց նոր խոսեցի մերելոցի մասին, որը հենց հատուկ հատկացված են ննջեցյալների այցելության օրը, այսինքն զատիկը միշտ մենք գիտենք կիրակի է, եւ հաջորդ օրը մերելոց է, հաջորդ օրը այցելեք ննջեցյալներին, եւ անգամ դարերով եւ վեապարի մեր վեապարի կարգադրությամբ, եթե որևէ քահանա տաղավար տոնին, ընել հարության տոնին գնա գերեզման կարգալույցի առնի, այո, այդպես սարքել բաց է։ Ես որ դու մեր ժողովրդի իմանա, որ հատուկ ննջեցյալների համար որ կա մերելոց։ Կա նաև սովորություն ճրակալույցի պատարակից հետո տուն տանել ճրակ, այստեղ կա խորհուրդ։ Երբ կանայք հյուղաբեր, կանայք առավոտ վաղ քաչ, այսպես են նշում ավետարանիչը, այսինքն նույնիսկ արշալույսից առաջ եկան գերեզման, տեսան, որ Քրիստոս հարություն է առել մերը, այսինքն այնտեղ ունեցել գիշերվա մեջ։ Եվ Քրիստոս ասում է, ես լույս եկա աշխարհ, եւ ճրակալույսի պատարակից հետո այդ լույսն է, որ մենք տանում ենք, Քրիստոսի լույսն է, որ գնում է դները, այսինքն դա ավետիսն է Քրիստոս հարյավ մերելոց։ Երբեմն այս ճրակը վերցնելու ժամանակ կարող է լինել իրարանցում խառնաշփոթ, որքանով է սա հարիր ճշմարիտ հավատացյալին, արդյոք այստեղ չի խառնվում ձևը եւ բովանդակությունը։ Դա մեր քրիստոնեական գիտակցականի մասին եք դուք խոսում, ամեն մի հավատացյալի քրիստոնեական գիտակցականի եւ իր դասիրակության, իր կերպի, իր ընտանեկան ձևի, իր հարաբերությունների եւ այլն եւ այլն։ Մենք չեն կարող ասենք դնել, ասենք քան նոր գծել, ասենք այսպեսի եղեք, օրինակ ասենք երբ մենք լինում ենք դրսում, որտեղ չեն եղել ոչ պարսկական լուծ, ոչ արաբական, ոչ թուրքական, ոչ եւ այլն անաստվածության շրջաններ եւ այլն, այնտեղ շատ կազմակերպված եկեղեցիներ են, այսինքն այդ մարդը չի ընդհարվել որևէ ստրեսի, որևէ ազգի կողմից։ Հիմա մեր ազգի վիճակը սա է, ունենք այնինչ ունենք, եւ այնինչ դուք ասում եք իհարկե երազելի, ցանկալի հանգամանք է, որ ամեն ինչ լինի կարգավոր եւ
կիրթ ճիշտ։ Իդեպ մում վարելը խորհուրդ ունի։ Մում վարելը բարեպաշտական սովորություն է։ Ինչպես խաչակնքվելը բարեպաշտական սովորություն է, խորհուրդ ունի, բայց այն հիշողությունն է, երբ Թադեոս Առաքյալը եկավ, Բարդոմեոս Առաքյալը եկավ եւ որոշ մասերում նաեւ Հռոմում Պողոս եւ Պետրոս Առաքյալները գնացին եւ սկզբնական շրջանում հալածվում էր եկեղեցին եւ գիշերներն էին ընթերցում ավետարանը եւ ժողովուրդը ինքը բերում էր ճրակները, մումերը եւ այլն, որպեսզի այդ լույսի տակ ընթերցվի ավետարանը, այսինքն Քրիստոսի լույսը տարածվի մեր մեջ։ Եվ նկատած կլինենք, որ Մայրաթոռում ընդհանրենք պատարակ է, վեապարը պատարակ է անում եւ ավետարան է ընթերցվում, հսկայական ջահեր են կախված, բայց հանկարծ երկու մոմակալներ վերցում բերում ավետարանի կողքը հիշողություն, բարեպաշտական հիշողություն Քրիստոսի ավետարանի լույսի տարածման։ Իսկ որքանով է կարևոր խոսքն ուղղել առ Աստված հենց եկեղեցուց, չէ՞ որ Աստված ամենուր է։ Երբ Քրիստոս կոնկրետ դիմեց Առաքյալին ու ասաց. «Դու վեմ ես եւ քո վրա պիտի բարձանա իմ եկեղեցին»։ Պետրոս Առաքյալին ասաց, բայց վերաբերվում էր նաեւ բոլոր առաքյալներին եւ ասաց, որ աշխարհի որ ծայրում լինեք, հա՞, դու պետք է քարոզեք Քրիստոս, մկրտեք բոլորին հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ զարմանալի է Պողոս Առաքյալի Տիմոթեոսին ուված թուղթը, որտեղ ասում է. «Դու գիտես, թե ինչպես պիտի վարվես Աստծո եկեղեցու մեջ, որը սյունն է եւ ճշմարտությունը եւ Քրիստոս ինքն է Աստված պաշտության մեջ»։ Այսինքն արդեն առաջի դարում կար եկեղեցին եւ դա Աստված, որ այսինքն մեր ժողովուրդը երբեւե ճանապարհներ բացվի դեպի Երուսաղեմ, անպայման եղեք Կափառնայում, որտեղ առաջի դարի պեղել են, առաջի դարի եկեղեցին է բացվել, բնակարան եկեղեցին, բոլորաձև իր սեղանով եւ վրան կաթոլիկները կառուցել են տաճարը, վերևում պատարակներ են մատուցում, այնպես որ եկեղեցին դա հորինված բան չէ, մարդաստեղծ բան չէ, եկեղեցին դա հենց մարդն է, իր որ Սուրբ Հոգին իր մեջ է, եւ եկեցին նաեւ, որ մենք ընդհանուր հավաքվում ենք ու աղոթք ենք անում, այսինքն դա այն Էգլեսիասն է, ժողովատեղին է, եկեղեցի բառը հենց այդտեղից է գալիս հունարեն։ Չնայած հաճախ ստուգաբանվում է նաև հայերեն «եկ եղիցի», «արի թող լինի», բայց դա արդեն հոգևոր հայտնութենական մեկնություն է եւ ոչ թե բուն բառի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշենք, որ Հիսուսը հարությունը առել, մեզ պարգևելով մեր հոգիները եւ մեր կյանքը նորոգելու զորությունը։ Չհուսալքվենք եւ թեվաթափ չլինենք մեզ պաշարած փորձություններից։ Կհանդիպենք։